Անցնող շաբաթվա մարզային նորություններով եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է։ Ես Նատալի Օսյանն եմ, բարև ձեզ։ Նախ մարզպետարանում տեղի ունեցած այսօրվա նիստի մասին։ Սեփական եկամուտներն իստի օրակարգային թեման է վերջին թվերին, ինչպես միշտ տեղյակ է ֆինանսական վարչության պետը Սևակ Հովանեսյանը զեկուցում է, ընդհանուր առմամբ անհանգստացնող թվեր չկան, հիմնականում նախորդ տարվա նկատմամբ աճի միտում կա, բայց սա չի նշանակում, որ ամեն ինչ հարթ է, մի շարք համայնքներ կան, որոնք վատ հավաքագրման պատճառով մարզը պահում են վերջին տեղում։ Փոխարեն ամեն ինչ հարթ է պետական միջոցներով իրականացվող շինարարական աշխատանքների մասով, բացառությամբ Ջիլիզայի մնացած բոլոր օբյեկտներում արդեն որոշակի բան արվել է, շուտով Ջիլիզան էլ կմիանա, վերսկսվել են նաև այս ուղությամբ մարզպետի ու աշխատանքային խմբերի այցերը համայնքներ։ Մարզպետը տեղեկացրեց, որ պետության կողմից Շիրակի եւ Լոռու մարզերին տրամադրվել է 300 միլիոն դրամ, հաշվի առնելով մարզկենտրոնների ճանապարհների վերանորոգման հրատապությունը, հանձնարարական առողջապահության վարչությանը, շրջել համայնքների բուժկետներում, հետևել ընդհանուր վիճակին, սպասարկմանը սենյակների պայմաններին, իսկ աուդիտական բաժինն էլ հանձնարարություն է ստանում ամեն ամսվա վերջին աշխատանքային նիստին ստուգումների արդյունքներ ներկայացնել։ Առաջկայական օլիմպիադաների հանրապետական փուլն ընթացքի մեջ է, կենսաբանության արդյունքները սպասվածից ցածր են, երեք գովասանագիր սա այն չէ, ինչին ընդունակ էր մարզը, պատճառը թեմատիկ բարդություններն են, օրինակ 9-րդ և 10-րդ դասարանների առաջադրանքները նույնն են եղել, այժմ սպասում են ինֆորմատիկայի արդյունքներին, ռուսաց լեզվից ևս մեծ հույսեր կան։ Ընթացքի մեջ է համայնքներին պարտանյութի և դիսվառելիքի բաշխման գործընթացը, գարնանացանի աշխատանքների հետ կապված համայնքներն արդեն ունեն սերմացուի պահանջարկ, մարզպետը հանձնարարում է հստակեցնել ներկրման ժամկետները, գարնանացանը չուշացնելու և գյուղացում փաստի առաջ չկանգնեցնելու համար։ Անցնող շաբաթվա իրադարձությունների մասին, այցելություններու բացահայտումներ, Լոռու մարզպետը Վահագնում և Գուգարքում, պետական ծրագրեր միգրանտներին Հայաստանում պահելու համար, պայքար դպրոցական կոռուպցիայի դեմ կամ կրթական գլխավոր պաշտոնյան կոռուպցիայի մասին, Լոռու մարզպետանի պաշտոնական կայքը իր թափանցիկությամբ երկրորդն է Հանրապետությունում, 30-ից 60 միլիոն դրամ տրանսֆերներ Լոռու մարզին Ղարաբաղից, Դրմբոնյան օրերի քրոնիկա, և կանանց միամսյակի վերջին ակորդները Լոռու մարզպետարանում պարգևատրվում են կանայք։ Շարունակվում են աշխատանքային այցելությունները համայնքներ, անցնող շաբաթ մարզպետն ու աշխատակազմի ներկայացուցիչները եղան Գուգարքի տարածաշրջանում։ Հանդիպումները հիմնականում այն համայնքներում էր, որտեղ շինարարական աշխատանքներ են ընթանում, այս կերպ վերահսկվում է նաև իրականացվող ծրագրերի ընթացքը։ Գուգարքի տարածաշրջանի Վահագնի համայնքում հեղեղատարի նորացման արդեն երկրորդ փուլն է ընթանում, 4 հրատապից այստեղ 12 միլիոն դրամի ներդրում է արվել, շուտով ամբողջ կենտրոնական հատվածում ջրահեռացման խնդիր կլուծվի։ Այս տարի աշնանը գյուղում ՀԿԿ Կենտկոմի առաջին քարտուղար Անտոն Քոչինյանի 100-ամյակին նվիրված մեծ հանդիսություն է սպասվում, սա նաև նախապատրաստական աշխատանքների շարքին կարելի է դասել, այստեղ կառավարության կողմից կազմվել է նաև հանձնաժողով, այժմ մարզպետարանի կողմից փորձ է արվելու հանձնաժողովին առաջարկություն ներկայացնել Վահագնի տանող ճանապարհի 1 կիլոմետր հատվածի վերանորոգումն իրականացնելու համար։ Անտարամութ համայնքում մարզպետի աշխատանքային առաջին այցն է, գյուղապետը համայնքային կենտրոնի հարցեր բարձրացրել, 46 թվականին կառուցված կոլխոզի վարչական շենքն իր դարն արդեն ապրել է, ժամանակին գրավիչ է եղել մշակույթ սիրող համայնքի համար, հանդիսասրահում մշտապես միջոցառումներ են եղել, հիմա սակայն խարխուլ շինությունն այլևս ի վիճակի չէ ծառայել համայնքին, սա գյուղի միակ վարչական շենքն է այս պահին և վթարային է, գյուղապետարանն այստեղ մի փոքր սենյակ է զբաղեցրել, հիմքերը հնարավորություն չեն տա շենքն ամրացնելու և վերանորոգումն ապարդյուն է։ Համայնքի ղեկավարի առաջարկությունները հաշվի առնելով չի բացառվում սեփականություն հանդիսացող որևէ շինություն համայնքային կենտրոն դարձնել, տնակներից դուրս բերելով նաև փոստային ծառայությունը։ Գյուղում էլի մի շարք խնդիրներ կան գյուղ բերող, ինչպես նաև գյուղամիջյան ճանապարհները վերանորոգման կարոտ են, գյուղապետն ու բնակիչներն ասում են ձմռան ամիսներին նույնիսկ շտապօգնությունը չի մոտենում։ Հրդեհ եղավ գյուղում, մինչև պաժարներին հասավ գյուղ, արդեն հրդեհ մարվել էր։ Մի երկու տարի առաջ ճանապարհներին գյուղի միջոցներով փոստալություններ են արվել, ճանապարհը ճանապարհի է նմանվել, բայց ժամանակավոր, հաճախակի սելավները շարքից հանում են ճանապարհները, մտահոգությունները մարզպետի հետ կիսում են անտարամուծիները, մարզպետը միանգամից տեղեկացնում է համայնքային միջոցներով ասֆալտաբատման մասին խոսք լինել չի կարող, համենայն դեպս առաջիկայում միակ տարբերակը գրունտայինն է, որն արվել է նաև մոտ կորի տարածաշրջանում։ Միջպետական ճանապարհների վրա խնդիրներ ունենք, միջհամայնքային ճանապարհների վրա խնդիրներ ունենք, ինչ մնաց համայնքային ճանապարհը։ 400 բնակիչ ունեցող անտարամուտի ապրուստի հիմնական միջոցը անասնապահությունն է, երիտասարդները սեզոնին գումար են վաստակում արտագնա աշխատանքի արդյունքում, գյուղը նոր տեխնիկա չի տեսել արդեն երկար տարիներ, վերջին տրակտորը գյուղ է մտել 1983-ին, շատ է զգացվում հատկապես վարող տեխնիկայի բացակայությունը, դա է պատճառը, որ գյուղացիները թեկուզ գարնանացանի ամենաթեժ պահին ազատ ժամանակ շատ ունեն։ Դե մի գարնանաց հանա չունենք, ցանկ չունենք, ծորին չունենք ցանած, թեթևակի կարտոշկա եք ցանում մեր
տնամ եստերը մելի, էլ ոչ մի բան չենք կարամ անենք։ Գուգարքի համաբուժանի շինարարությունն ակտիվ ընթացքի մեջ է, մարզպետն այստեղ առաջին անգամ չէ, որ լինում է, հետևողական աշխատանքն իր արդյունքն ունենում է։ Գուգարքի համաբուժանի շինարարությունը շատ որակյով է կատարվում, եւ այս առումով այնտեղ մենք որևէ դիտողություն չունեին, ուղղակի փորձեցինք նայել, թե սենյակների դասավորվածությունը ինչպես է լինելու, արդյոք արդյունավետ մենք կարողանալու ենք մեր բուժանձնակազմը տեղավորենք եւ հիվանդները իհարկե նորմալ կարողանան օգտվեն։ Վստահ եմ, որ այդ շենքը ավարտելուց հետո բուժանձնակազմի մատուցվող ծառայությունների որակը էլ ավելի կբարձրանա։ Մարզպետն ասում է, իր առջև խնդիր է դրել մինչև եկող տարի ավարտել առողջապահական ոլորտի բարելավման ուղղված բոլոր աշխատանքները։ Այդ ծրագրերի մի մասն են կազմում մարզկենտրոնի պոլիկլինիկական մասնաշենքերում այս կամ այն խնդիրների վերացման ուղղված աշխատանքները։ Վանաձորի երկրորդ պոլիկլինիկայում անհանգստացնող մի լուրջ խնդիր արդեն լուծված է։ Մենք որոշել ենք, որ ռենտգեն ապարատը տեղափոխենք շենքի ներս, եւ ես համոզված եմ, որ մարզին դեռ շարժական այս տարբերակը պետք կգա, չի բացառվում, որ մենք նախարարության հետ համատեղ փորձենք ռենտգեն նոր ապարատ տեղադրենք այստեղ, եւ շարժականը մնա որպես մարզին ծառայող շարժական մեքենա, այսպես։ Իսկ ահա հաջորդ պոլիկլինիկային կից նոր ստանդարտներին հարմարեցված հյուրատուն է կառուցվում, որը հարմարավետ կարող է ընդունել ժամանակավոր մարզգործուղված բժիշկ մասնագետներին։ Նախկինում մարզպետանը մեծ միջոցներ էր ծախսում հյուրանոցների վրա, իսկ հիմա հյուրատունը կունենա խորհրդակցությունների հարմարավետ դահլիճ, հանգստի սենյակ անհրաժեշտ բոլոր պայմաններով։ Աշխատանքային մեկ օրը թույլ է տալիս ընդամենը մի քանի համայնքներում լինել, սակայն սա էլ բավական է խնդիրներին ծանոթանալու կամ դրանք վերհիշելու, ինչպես նաև լուծման հնարավոր ուղիներ որոնելու համար։ Աննա Պեչենևսկայ, Արտակ Բրության, Մարզպետանի ժամ։ Միամսյակ նավարտվեց անցնող մի քանի օրերին հնչեցին կանանց ու մայրության տոներին նվիրված վերջին ջերմ շնորհավորանքները, նվիրվեցին վերջին ծաղկեփնջերը։ Մարզպետարանում էլ կանանց տոները եզրափակվել են տոնական մթնոլորտում։ Մարզպետանի խորհրդակցությունների դահլիճն է, սակայն մարզպետն այսօր առավել հաջելի առաքելություն ունի։ Միամսյակի մասին չի մոռացել, ամփոփել է պետք ու հասցնել շնորհավորել բոլոր մայրերին։ Այսօր ուշադրության կենտրոնում այն բուժաշխատողներն են, ովքեր այդպես էլ չտեսան պատերազմի դաշտ մեկնած իրենց ուժեղ կեսին կամ որդուն։ Տարիներ են անցել, սակայն վշտի ցավը չի մեղմել, ու թեև լիարժեք ուրախանալ չի ստացվում, փոքրիկ ուշադրությունն անգամ կարևոր է նրանց համար։ Առողջապահության աշխատողների արհեստակցական կազմակերպությունների լոռու մարզային միության օժանդակությամբ կազմակերպված հանդիպմանը մարզպետը բուժաշխատողներին ամենաառաջինը համբերություն է մաղթում։ Սա նրանց շատ է պետք, համբերություն, ապրելու արարելու մեծ կամք։ Շնորհակալագրերի ծաղկեփնջի ու ծրարի հետ մարզպետը փոխանցում է նաև իր ջերմ շնորհավորանքը։ Նույն օրը հաջելի անակնկալ նաև Արտեքսպոն երկրորդ փառատոն ցուցահանդեսին մարզը պատվով ներկայացրած լոռեցիների համար։ Նրանց համար էլ մարզի ղեկավարը շնորհակալություն հայտնելու ու պարգևատրելու ժամանակ է գտել։ Լոռին Արտեքսպոյում ապացուցեց, որ մշակութային մարզ է ու տարբերվում է։ Լուրջ ավանդույթների հիմքում նախորդ սերունդներն են, մշակույթի նկատմամբ սերը նվիրվածության մեծ աստիճանը։ Մարզպետի ոգևորությունը, ինչպես ինքն է ասում, գալիս է հատկապես գյուղական համայնքների գրանցած հաջողություններից, չնայած մարզի 108 գյուղերում բազում առօրյա խնդիրներ կան, բայց դրանցից շատերում, եթե խոսքը մշակույթի մասին է, խնդիրները մոռացվում են։ Մարզում եթե մշակութային կյանքը երկրորդ կամ երրորդական պլան չի կարող գնալ, որովհետև գործ ունենք ձեզ հետ, որովհետև գործ ունենք իրոք մշակույթից հասկացող մարդկանց հետ։ Պատահական չէ նաև, որ Արտեքսպոյի անցկացման համար հենց լոռու մարզներ են տրվել։ Պատահական չեղավ նաև մրցանակների ու անվանակարգերի առուծի բաժինը մարզում թողնելը։ Կառավարության կողմից հաղթողների անուններն արդեն հնչել են, նրանք պարգևատրվել են հերթը մարզի ղեկավարիններ։ Մարզպետը մեկ առ մեկ գիտի յուրաքանչյուր անվանակարգ ու հաղթանակի գինը, գիտի, որ առաջին տեղերը երբեք հեշտությամբ չեն տրվում։ Եվ շատ-շատ հանդակների հեղինակ առաջիկը, շնորհավորություն։ Անվանակարգերից 10-ը նվաճեցին լոռեցիները, մարզկենտրոնը կարող է հպարտանալ լավագույն մշակութային քաղաք պատվավոր կոչմամբ, լավագույն մշակութային գյուղական համայնքը Մարգահովիտն է։ Մարգահովիտը պետք է անընդհատ աշխի։
Ալավերդու գրադարանն էլ լավագույնների շարքից է. Լավագույն պատկերասրահ, Վանաձորի կերպարվեստի թանգարան, լավագույն քանդակագործն ու գորգագործը ալավերդցիներ են, Դարբինը սպիտակցի, լավագույն ժողովրդական երգի համույթը ևս սպիտակից է. Պատմամշակութային հուշարձանների վերականգնման լավագույն օրինակը Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին է. 2006-ի մայիսի 1-ից 2006-ից կարելի ասել Օձունի դեմքն էլ է փոխվել։ Հետ ահռելի աշխատանքը, որ մեր Օձունի հոգևոր առաջնորդն են կատարել, իրոք երբեք նման աշխատանք չի եղել։ Փոխադարձ շնորհակալություններից հետո մտերմիկ զրույցի ժամանակն է։ Մարզի ղեկավարն ուզում է լսել մշակույթի մարդուն մտահոգող խնդիրները, դրանք շատ են, մեկ օրում լուծումի իհարկե չեն ստանա, բայց անտեսված էլ չեն։ Չորրորդ հրատապն այն բացառիկներից էր, որի միջոցներից գումարներ գտնվեցին մշակույթի ոլորտին ֆինանսապես աջակցելու համար. 15 միլիոն դրամ մարզի հատկապես գյուղական համայնքներին ու հատկապես այն համայնքներին, որտեղ նոր խմբեր են կազմավորվում։ Մարզպետ Նալբանդյանի խոստումն է, այսուհետ ևս մշտապես մոտ կանգնած լինել մշակույթի ոլորտին աջակ ցիան պատրաստակամությամբ։ Արվեստագետներն էլ խոստանում են ոչ միայն միջմարզային, այլև միջազգային հաղթանակներ։ Աննա Պեչենևսկայ, Արտակ Բրուտյան, Մարզպետանի ժամ։ Ամփոփվել են Հանրապետության մարզպետարանների համացանցային պաշտոնական կայքերի տեղեկատվական թափանցիկության ամենամյա մոնիտորինգի արդյունքները։ Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքը զբաղեցրել է երկրորդ հորիզոնականը, իսկ 51 պետական մարմինների վանկանիշային ցուցակում կայքը 14-րդն է։ Լոռու մարզպետը դրվատեց բոլոր այն անձանց աշխատանքները, ովքեր իրենց ներդրումն են ունեցել այս գործում։ Մինչդեռ համայնքներում տեղեկատվական համակարգերի տեղադրման առումով Լոռու մարզն զգալիորեն ետ է մնում։ Արթուր Ալբանդյանը նշում է, որ մինչև տարեվերջ իրավիճակը շտկելու համար համապատասխան քայլեր կձեռնարկվեն։ Հայաստանում Եվրամիության պատվիրակությունը, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը, աշխատանքի և զբաղվածության հարցերի, ինչպես նաև տարածքային կառավարման նախարարությունը համատեղ ներկայացրել են աշխատանքային միգրացիայի հետևանքների մեղմացման ու տեղական զարգացման գործընթացում միգրանտների ներգրավվածության մեծացման ծրագիրը, որը կգործի 3 տարի։ Ծրագիրը նպատակ ունի հատուկ միջոցառումներ իրականացնել պոտենցիալ միգրանտների հետ, նրանց համար ստեղծելով աշխատանքի հնարավորություններ, կիրառելով սոցիալական աջակցության տարբեր ձևեր։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ աշխատանքային միգրացիայի բացասական հետևանքները երկար տարիներ հանդիսացել են այնպիսի լուրջ ռիսկերի վտանգ, ինչպիսիք են հոգեսոցիալական խնդիրները, սեռավարակները, պատշաճ խնամքի ու կրթության առողջապահական ծառայությունների պակասը։ Համաձայն ծրագրի շուրջ 50 սոցիալական աշխատողներ Լոռու, Շիրակի, Տավուշի և Գեղարքունիքի մարզերում կիրականացնեն ռիսկերի գնահատում, ապա այդ գնահատականների հիման վրա ընտանիքների անհատական կարիքները մեղմելու նպատակով կիրականացվեն 10 փոքր ծրագրեր։ Շուրջ 1 միլիոն եվրո արժողությամբ ծրագիրը կհամախմբի միջազգային տեղական ու սփյուռքի ռեսուրսները աշխատանքային միգրանտների առջև ծառացած խնդիրների հաղթահարման գործում։ Շարունակում ենք թողարկումը կրթական խնդիրներ։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը դպրոցներում տիրում է տոնական դրամադրություն։ Կազմակերպվում են բազում միջոցառումներ, որոնք ամփոփվում են ապրիլի 7-ին եզրափակիչ տոնակատարությամբ։ Մինչ տնօրենները հավաստիացնում են, որ տոների արդիվ դրամահավաք չի կատարվում, շատ տնողներ շարունակում են քննարկել, թե յուրաքանչյուր աշակերտից որքան գումար հավաքեն, որպեսզի հնարավոր լինի բոլոր ուսուցիչներին գոհացնել։ Այն մասին, որ կրթության գիտության նախարարի հրամանով հանրակրթական դպրոցներում դրամահավաքը խստիվարկելվում է, գիտեն բոլորը, թե դպրոցների տնօրենները, թե ուսուցիչները, թե ծնողներն ու աշակերտները, սակայն թե դրամահավաքը եւ թե դպրոցներում արմատավորված կոռուպցիոն երևույթները մինչև վերջ արմատախիլ անելը դեռևս երկար ժամանակ կպահանջի։ Վերջին տարիներին կրթության գիտության նախարարության, ինչպես նաև մարզպետ Արթուր Նալբանդյանի հետևողականության արդյունքում դպրոցներում արգելվեցին դրամահավաքները։ Մենք թեժ գծով ոչ թե գրեթե ահազանգ չենք ստանում, արդեն մի քանի ամիս է ոչ մի ահազանգ չենք ստացել, և կարող եմ վստահաբար ասել, որ դպրոցներում չհիմնավորված դրամահավաքները վերացվել։ Ես հատուկ շեշտում եմ չհիմնավորված դրամահավաքներ, որովհետև հաճախ պատահում է, որ ծնողները իրենց երեխաներին էքսկուրսիա տանելու համար դրամահավաքություն իրականացնում են, բայց դա այն դրամահավաքությունը չէ, որի մասին մենք խոսում ենք։ Այդուհանդերձ 100%-անոց արդյունքի մարզպետարանում դեռ չեն սպասում, քանի որ նաև ծնողների չակերտավոր աջակցությամբ որոշ դպրոցներում անհնար է տնօրենին կամ ուսուցչին հանցանքի պահին բռնացնելը։ Այդուհանդերձ Լոռու մարզպետարանի կրթության և մշակույթի բաժնի վարիչ Մինա Սայադյանը համոզված է, որ համակարգում փոփոխություններ ու ձեռքբերումներ նկատվում է։ Մենք վերջերս 4-րդ դպրոցում ենք մրցույթ ունեցել
տնորեն է ընտրվել, Խումարյանը, որի աշխատանքից դեռ կարճ ժամանակահատված է, չէ, ինչ ինքը պաշտոնավարում է, ես գոհ եմ, դժգոհ չեմ, ինձ այդպես ասելու հիմք տալիս է այն արձագանքները, որ այսօր ես լսում եմ դպրոցից, գիտենալով, որ ձեր երեխան էլ է այդ դպրոցում սովորում, համոզված եմ, որ դուք էլ այդ արձագանքներին տեղյակ եք, կարճ ժամանակահատվածում կարողացել է կոլեկտիվի հետ շատ լուրջ աշխատանք իրականացնել, ձեր ասած հենց այդ դրամահավաքի ուղությամբ։ Առաջիկայում դպրոցի տնորենի փոփոխություն կլինի նաև Վանաձորի թիվ 16 դպրոցում, բայց ոչ դրամահավաքի պատճառով։ Տնորենը աշխատանքից կազատվի 65-ամյակը լրանալու հիմքով։ Նրա փոխարեն կնշանակվի պաշտոնակատար եւս տկարքի գործադիր տնորենի մրցույթ կհայտարարվի։ Թե մրցույթում ով հաջողություն կունենա, դա արդեն կորոշի ստեղծված խորհուրդը։ Նորաշեն համայնքի դպրոցի տնորենը եւս այս նույն սկզբունքով ազատվել է աշխատանքից։ Այստեղ եւս առաջիկա օրերին պաշտոնակատար կնշանակվի եւ կրկին մրցույթ կհայտարարվի։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Արդյունաբերական ոլորտ։ Շուրջ 1 տասնամյակ առաջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղի հարևանությամբ Վալեքս խմբի կողմից սկսված բղինձ ոսկու հանքավայրի շահագործմանը հանքահարստացուցիչ ֆաբրիկայի գործարկման ու բնականոն գործունեությանը մեծ նպաստ են բերել լորեցիները։ Մասնավորապես Ալավերդու ACP ընկերության մասնագետներ ու ինժեներական կազմ ամիսներով աշխատել են Դրմբոնում։ Այսօր էլ հարյուրավոր լորեցիներ աշխատում են Դրմբոնում և նոր շահագործվող Կաշենի հանքավայրում, նրանց միջոցով ամսական 30-ից 60 միլիոն դրամ, որպես ներքին տրանսֆերտ մտնում է լորի։ Ղարաբաղում եղել և իր տեսածը ներկայացնում է մեր հաղորդաշարի խմբագիր Հրաչիա Պապինյանը։ Հաշվի առնելով այն փաստը, որ Դրմբոնի հանքավայրում սպառվել են հանքաքարի արդյունաբերական պաշարները, ընկել ընկերության արտադրական ցուցանիշները, վտանգվել ԼՂ-ի պատմության մեջ երբեմնի ամենամեծ արդյունաբերական ձեռնարկության շուրջ 1360 աշխատատեղերի գոյությունը, ինչպես նաև տարբեր հարկատեսակներով ընկերության կողմից ԼՂ-ի պետական բյուջեի կատարող վճարումների ծավալները, Վալեքս խումբը ձեռնամուխ է եղել Ծաղկաշենի նոր հանքավայրի շահագործման աշխատանքներին, որը Դրմբոնից գտնվում է շուրջ 60 կիլոմետր հեռավորության վրա։ Արդեն կառուցվել են հանրակացարանային մեկ մասնաշենք, ճաշարանը, հանդերձարան, լվացկատունը, գրասենյակային շենքը։ Կառուցվում է լեռնահանքային մեքենաների նորոգման արտադրամասը։ Ընթացքի մեջ են բաց սիղանակով շահագործող հանքավայրի մակաբացման աշխատանքները։ Առաջին իսկ հանքաքարի պաշարը արդեն արդյունահանման պարագայում, մենք կտեղափոխենք Դրմբոնի հանքահարստացուցիչ ֆաբրիկա և վերամշակումը կիրականացնենք Դրմբոնում, մինչև այն պահը, երբ որ տեղում կկառուցվի խոշոր ժամանակակից լեռնային հանքաքարի վերամշակման համար։ Աշխատանքների իրականացման առաջին փուլում մակաբացված 8 միլիոն տոննա ապարների հետ կարթունահանվի 1 միլիոն տոննա հանքաքար, և որպեսզի հնարավոր լինի տարեկան միջև 600 000 տոննա հանքաքարը վերամշակել Դրմբոնի ֆաբրիկայում, աշխատանքներին տարվում լրացուցիչ հզորություններ գործարկելու նպատակով։ Սա կկանգնեցնի Base Metals ընկերության արտադրական և ֆինանսական ցուցանիշների անկումը, դեռ ավելին հնարավորություն կտա զգալիորեն բարձրացնել այդ ցուցանիշները։ Ծաղկաշենի հանքավայրի շահագործման մեջ էլ մեծ է լորեցիների ներդրումը։ Յուրաքանչյուր մի քանի միլիոն դոլար արժողությամբ հսկայական այս մեքենաների վարորդներն օրինակ Ֆիոլետովո և Լերմոնտովո գյուղից հրավիրվածներ են, որոնք տեղացի վարորդներին իրենց հմտությունները փոխանցելուց հետո կվերադառնան Թեղուտ հանքավայր։ Շատ կարևոր է, որ տեղացի երիտասարդները հրավիրված մասնագետների օգնությամբ հմտանում են նաև բարձր տեխնոլոգիական այս մեքենաների վերանորոգման ու սպասարկման բարդ գործում։ Սա շատ օրինակելի և կարևոր մոտեցում է, որը նպաստում է մեր փոքրիկ հանրապետությունում օտարի ու մերունքականի մերժելի դրսևորումների հաղթահարմանը։ Թեպետ Ղարաբաղում նման երևույթներ չեն արձանագրվել, այնուամենայնիվ Հայաստանի որոշ արդյունաբերական ձեռնարկություններում հանդիպում են այսպիսի բացասական դրսևորումների, երբ տեղացիները սկսում են ծուռ աչքով նայել հրավիրված մասնագետների և տեղական փոքր շովինիզմով անհարմարություններ ստեղծում բարձրորակ մասնագետների համար։ Միջդեռ հրավիրված յուրաքանչյուր մասնագետ նպաստում է արդյունաբերական մշակույթի գծով զրոյական վիճակում գտնվող տարածաշրջանների մարդկային ռեսուրսների ու կարողությունների արագ զարգացմանը։ Սա տնտեսագիտական աքսիոմ է։ Ղարաբաղի և Լոռվա տարածաշրջանի կադրային փոխանակման առումով կապը արդեն 11 տարի է։ 2002 թվականից հարյուրավոր աշխատակիցներ մենք ընդգրկել ենք Հայաստանի տարբեր մարզերից, շրջաններից, այդ թվում նաև առյուծի բաժինը մասնագիտական ապահովման եղել է նաև Ալավերդու տարածաշրջանի։ Ներկայումս աշխատում է մոտ 250-ից 300 աշխատակիցներ նախկին Թումանյանի շրջանից, որոնք արդեն հաջողության 10 և ավելի տարիներ աշխատում են Ղարաբաղում, բնականաբար աշխատանքից բացի ամեն ամսյա իրենց հանգստյան օրերը այցելում են իրենց բնակարանները, իրենց ընտանիքները, այսինքն այս կապը կա, հիմնավորապես կա,
Եվ այլևս Վալեքս ընկերությունների խմբի շրջանակներում չկա այդ ձևական տարանջատումը, թե դու որ ընկերության աշխատակիցն ես։ Այսուհետ աշխատանքն ինքն է թելադրում, թե այս կամ այն մասնագետը, այդ թվում նաև ես, որտեղ պետք է գտնվեմ, որ ձեռնարկությունում եւ ինչով զբաղվեմ։ Այս առումով ուրեմն հաջողվել է իրականացնել ասես մի ունիվերսալ համակարգ մասնագետների եւ կադրային բազայի ճիշտ գրագետ օգտագործման։ Ներկայումս Վալեքս խմբի Base Metals Duster ընկերությունում աշխատում է 1360 մարդ։ Նոր հանքավարի շահագործելուց հետո այդ թիվը կազմի մինչև 1500-ի։ Իսկ եթե ընթացքի մեջ գտնվող լեռնահետախուզական աշխատանքները հաջողություն ունենան եւ դրամբոնի մոտակայքում հաստատվեն պղնձի արդյունաբերական նոր պաշարներ, ապա հնարավոր կլինի շահագործել երկու հանքավերերը միաժամանակ։ Այդ դեպքում աշխատողների թիվը կգերազանցի 3000-ը։ Սա չափազանց կարևոր նշանակություն ունի պատերազմից հատկապես տուժած Մարտակերտի շրջանի տնտեսական զարգացման արտագաղթի կանխման կարևոր գործում, ինչի վառ օրինակը դրամբոնի հանքավայրի շահգործման օրինակն է։ Ծաղկաշենը ընդամենը մի քանի ամիս առաջ սկսված աշխատանքները, որ անճանաչելի է դարձել շրջակա գյուղերի տնտեսական պատկերը, մարդկանց հույսը նշնչել ապագայի նկատմամբ։ Արմուե Վոյանը երկար տարիներ աշխատել է ոստիկանության Թումանյանի բաժանմունքում։ Դրամբոնի հանքավայրի շահգործման ժամանակ կենսաթոշակի անցած մասնագետը հրավեր ստացավ ձևավորելու և ղեկավարելու նոր ձեռնարկության անվտանգության համակարգը։ 2002 թվականի ընթացքում բոլորիս հայտնի է, որ այստեղ ոչ մի շինարարություն, ոչ մի կառույց չի եղել։ Հիմնականը կառուցվել է 2002 թվականից հետո։ Եվ բոլոր այդ աշխատանքների կարգու կանոնը անվտանգության ծառայությունը իրականացրել եմ ես, սահմանել կարգ ու կանոն։ Եվ այսօր ճիշտ ասած շատ ուրախ եմ, որ կարացել եմ հասնել մի ծառայությունը հասնել մի այնպիսի վիճակի, որ այսօր պաշտպանում է ընկերության ունեցվածքը և կարգ ու կանոնը։ Base Metals ընկերությունում աշխատում են հրավիրված մասնագետներ լոռու տարբեր տարածաշրջաններից, այդ թվում Մարս կենտրոնից, որոնց ստացած աշխատավարձերը վերադառնում են լոռի և մուլտիպլիկացիա էֆեկտով իրենց նպաստը բերում լոռու տնտեսական զարգացման գործում։ Պոտրապես 25-ից 30 միլիոն դրամի աշխատավարձի ֆոնդ իմ վերը նշած աշխատակիցները ստանալու պարագաներում նույնքան գումար այսպես թե այնպես մտնում է և շրջանառվում է, ասենք, Ալավերդու տարածաշրջանի սպասարկման ոլորտում, առևտրի ոլորտում եւ այլն, ինչի իհարկե ուրախալի է, այնպես որ աշխարհագրական տեղի հեռավորությունը դեռևս չի նշանակում, որ ոչ մի ազդեցություն կամ կապ չկա տվյալ միկրոռեգիոնի կամ ասենք քաղաքի տնտեսության կամ հասարակական կյանքի վրա։ Ի դեպ, Վալեքս խումբը ստացված եկամուտներից հատկացում է կատարել եւ Ստեփանակերտում կառուցել է շքեղաշուկ հյուրանոցային միամալիր, որտեղ գործում է ռեստորան, ֆիտնես ակում եւ տակածվող լողավազան։ Այստեղ ամեն երեկո տասնյակ երիտասարդներ անց են կացնում իրենց հանգիստը եւ մարզում։ Ընկերության ծրագրերի հաջող իրականացմանը զուգահեռ լոռում կսկսվի նման մի հյուրանոցազվարճանքային համալերի շինարարություն, ծրագրում են Վալեքս խմբի ղեկավարները։ Հրաչյա Պապինյան, Սամվել Գալստյան, Մարս Պետրոնի ժամ։ Հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Կրկին Ղուրսալի, կրկին տնակային խնդիրներ, Մեծավանի մեծածավալ քառամյա ծրագիրը որպես գյուղի զարգացման սահմանադրություն, Վանաձորում սանիտարական մաքրման միամսյակ է, իսկ Սպիտակում օգնում են աղքատ ընտանիքներին, Կանանացանի առաջին հեկտարները մարզի հյուսիսային համայնքներում լայնթափեն ստացել կանանան գյուղատնտեսական աշխատանքները, ոռոգման շրջանին է պատրաստվում ոռոգման համակարգ սպասարկող ընկերությունները, Օձուն ջրօգտագործողների միության վիճակագրությունը, Քարվաճարի ազատագրման նվիրված Հոբելյան Վանաձորում։ Սպիտակի տարածաշրջանի արչահովիտ նախկին Ղուրսալի համայնքում առկա խնդիրներին մենք վերջերս էինք անդրադարձել, նշել, որ հրատապ լուծում պահանջող շատ խնդիրներ այստեղ հաղթահարվել են կառավարության և մարզպետարանի աջակցությամբ, սակայն այստեղ դեռևս առկա են մի քանի խնդիրներ, որոնցից մեկն էլ վագոն տնակներում ապրող մարդկանց խնդիրն է։ Այդ մարդկանցից շատերն ըստեյության չեն կարող պետական բնակարանի շահառու համարվել, քանի որ երկրաշարժից բնակարան չեն կորցրել, սակայն այդ մարդիկ շարունակում են բնակվել տնակներում, երեխաներ են մեծացնում, գյուղատնտեսական զբաղմունքով նրանք չեն կարող այնքան եկամուտ ստանալ, որ կարողանան բնակարան կառուցել։ Գրիգոր Գրիգորյանը նախկինում Արևաշողում էր բնակվում, երկրաշարժից հետո բնակություն հաստատեց այս գյուղում։ Արդեն 23 տարի է 5 հոգուց բաղկացած ընտանիքն այս վագոն տնակում է ապրում։ Այստեղ ծնվել ու այս պայմաններում են մեծանում նրա 3 անչափահաս զավակները։ Ապրուստի միջոցները հայթայթում է արտագնա աշխատանքի միջոցով։ Այստեղ մնալով ու աշխատելով ոչինչ չես հասնի, ասում է նա։ Ոնց ասա ժամկետն անցելա ուժը կորցրելա։ Դրի պոլիտակը ցակացուն դա գալիս։ Սակայն նույնիսկ այս պայմաններից խուսափելու համար ոչ մեկի օգնությանը չեն դիմել։
Խնդիրն այն է, որ ինչպես Գրիգոր Գրիգորյանն, այնպես էլ համայնքի մոտ 30 ընտանիքներ դուրս են մնացել աղետի գոտու ծրագրից։ Եթե գարեցանք կսարքենք, եթե չէ պետությունը թողտա։ Եթե կարա։ Կարեն Հովսեփյանի ընտանիքը ևս 90-ական թվականներին է այստեղ հաստատվել։ Վագոն տնակում ապրում են 5 հոգով։ Տղան բանակում է զինվորական ծառայության։ Մտածում է, թե ինչպես նոր բնակարան ձեռք բերի, որպեսզի տղային նոր հարմարավետ պայմաններում դիմավորի։ Դիմել են կառավարություն, ասել են, որ ծրագրից հանած է, աղետի գոտու է ծրագրից հանած է, ոչ մի հեռանկարը չկա։ 2011 թվականին պետ բյուջեից 6 փախստական ընտանիքների հատկացրեցինք բնակարան ձեռք բերման վկայականներ, ևս 7 հոգու գործընթացը, 7 փախստական ընտանիքների գործընթացը կարելի ասել գումարը նախատեսած է, ու 2013 թվականին իրանք կստանան։ Համայնքի ղեկավարի խոսքով սրանով բնակարանների հարցը չի լուծվում։ Դեռելի բնակիչներ կան, ովքեր ոչ փախստական են և ոչ էլ երկրաշարժից տուժած, բայց բնակվում են ահա այսպիսի վագոն տնակներում։ Այս շրտի մարդիկ չեն կարողանում օգտվել աղետի գոտու պետական բնակարանաշինության ծրագրից, մինչդեռ սոցիալական պայմանների պատճառով նրանք չեն կարող սեփական միջոցներով բնակարան կառուցել։ Նկատի ունենալով գյուղի ռազմավարական նշանակությունը պետության ու ազգի ինքնատիպության, ազգային առանձնահատկության պահպանման գործում և այն ամրացնելու համար անհրաժեշտ է ի վերջո սկսել պետական բնակարանաշինության ծրագիր։ Հակառակ դեպքում գյուղը դատարկող հիմնական խնդիրներից մեկն էլ հենց բնակարան կառուցելու և բնակարան ունենալու անհնարինությունն է։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր մեկ տեսաշարով։ Համայնքներում աղտոտվածությունը տեսանելի է դառնում հատկապես ձյան հալվելուց հետո։ Ձմռան ընթացքում կուտակված աղբը մաքրել է պետք։ Այս մասին մարզի ղեկավարի կողմից հայտարարություն արդեն եղել է, որով հանձնարարվել է համայնքներում շաբաթօրակներ կազմակերպել, հատկապես համայնքներ տանող ճանապարհների եզրերը մաքրելու համար։ Վանաձորի քաղաքապետարանը ապրիլ ամիսը հայտարարել է շաբաթօրակների միամսյակ։ Քաղաքի մաքրությունը միայն պատկան մարմինների խնդիրը չէ, դա նաև բնակիչների խնդիրն է։ Քաղաքապետարանը համապատասխան գրություններ է ուղարկել պետական հիմնարկներին, ուսումնական հաստատություններին, մասնավոր ընկերություններին առաջարկելով իրենց ուժերով և նախապես համաձայնեցված տարածքներում իրականացնել շաբաթօրակներ սանիտարական մաքրման նպատակով։ Սպասվում է նաև քաղաքի բնակիչների ակտիվ մասնակցությունը այս նախաձեռնությանը։ Իսկ քաղաքապետարանի աշտակազմը և նրա ենթակայության հիմնարկներն ապրիլ ամսվա յուրաքանչյուր շաբաթ կկազմակերպեն շաբաթօրակներ։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինն էլ հայտարարել է, որ պատրաստ է աջակցել իրենց բակերում շաբաթօրակներ կազմակերպել ցանկացող բնակիչներին, իրականացնելով կուտակված աղբի տեղափոխումը։ Իսկ Սպիտակ քաղաքում հաշվառված սոցիալապես անապահով ընտանիքների մեծ մասն ունեն մանկահասակ երեխաներ, ովքեր քաղաքապետարանի կողմից իրականացվող անապահով ընտանիքների աջակցության հերթական ակցիայի շրջանակներում ստացել են օգնություն։ Լիանա Սատրյանի ընտանիքը այդ ընտանիքներից մեկն է։ Սպիտակի գերմանական թաղամասի շուրջ 115 ժամանակավոր կացարաններում հիմնականում նորաստեղծ ընտանիքներ են բնակվում։ Նմանատիպ ընտանիքներին օգնելը նպատակ ունի հանել նրանց աղքատության վիճակից, ասում են նախաձեռնության հեղինակները։ Շուրջ 3 տարի Սպիտակի քաղաքապետարանը համագործակցում է կամրջակ բարեգործական հասարակական կազմակերպության հետ և սպիտակցիների համար իրականացնում բազմաբնույթ սոցիալական ծրագրեր։ Այս տարվա ընթացքում համատեղ ջանքերով հաջողվել է վարելափայտով ապահովել շուրջ 120 ընտանիքի։ Սոցիալական խմբի մեջ մտնում են ծնողազուրկ երեխաներից, հաշմանդամներից ու ծերերից կազմված աղքատ ընտանիքները, որոնց թիվն անցնում է 2000-ից։ Այս տարի քաղաքապետի հանձնարարությամբ ուսումնասիրություններ կկատարվեն բոլոր թաղամասերում, սոցիալական նոր խմբերի հայտնաբերման և նրանց համար սոցիալական անձնագրերը կազմելու նպատակ։ Փոխքաղաքապետ Անահիտ Գուլազյանն ասում է, որ սոցիալական աշխատողի ինստիտուտը ներդնելու համար ստեղծվել է հատուկ բաժին։ Ներգրավել են նոր աշխատողներ, որոնցից երկուսը վերապատրաստվել են։ Կամրջակի հետ իրականացրել ենք նաև բուժօգնության ծրագրեր, դեղորայքով ապահովելու ծրագրեր, հագուստի ծրագիր, ասենք տարեց ձեր մարդկանց համար նաև հագուստ կոշիկի և նույն հագուստ կոշիկի ծրագիր իրականացվել է և նախադպրոցական տարիքի և դպրոցական տարիքի երեխաների համար։ Եթերում Մարզպետարանի ժամն է, գարնանացանի նորություններ։ Օձունի ենթաշրջանի գյուղերում ակտիվ գարնանացանի նախապատրաստական աշխատանքներ են ընթանում, գյուղացիները վարում են հողերը նախապատրաստում ցանքսի։ Լորվա Սարահարթի գյուղերում սկսվել, իսկ որոշ համայնքներում էլ արդեն ավարտվել է կարտոֆիլի ցանքսը։ Այս տարի գարունը շուտ է եկել և գյուղացիների կարծիքով չափազանց նպաստավոր տարի է սկսվել։ Կառավարության կողմից սուբսիդավորվող մատչելիքներով պարարտանյութի և դիզվառելիքի օձունցիների պահանջարկը Մարզպետարանի կողմից արդեն բավարարվել է։ Շուտով կստացվի նաև մի քանի մշակաբույսերի սերմացուն։ Այս տարի գարնանացանը գյուղացին շուտ է սկսել, գարունն ավելի շուտ է եկել։ Նաև մտավախություն կա, որ անցած տարվա նույն շոր եղանակը կարող է կրկնվել և խոտի և այլ
սասակավություն լինի, եւ եթե գարուն անձեւներ չլինեն, նորից անցյալ տարվա նույն քննի առաջ կանգնի, որը շատ վտանգավոր է։ Օձուն համայնքում 320 հեկտար աշնանացանց հորենի ցանքս է կատարվել, արդեն իսկ 40 հեկտար կարտոֆիլ է ցանվել, շուրջ 60 հեկտար եգիպտաց հորենի եւ 10 հեկտարի արվյուտի ցանքս է սպասվում, շուրջ 20 հեկտար էլ տարբեր բանջարեղեններ կցանեն գյուղացիները, ասում է Օձունի գյուղապետ Արսեն Տիտանյանը։ Մի խոսքով այս տարի կմշակվի Օձունի հողատարածքների շուրջ 60%-ը։ Գյուղապետ Արսեն Տիտանյանը այս ցուցանիշը համարում է բավարար։ Գյուղում հողագործության զարգացմանը խոչընդոտում է գյուղտեխնիկայի պակասը, եղած տեխնիկան եւ մեխանիզմները չի բավականացնում։ Նախորդ տարի գյուղապետարանում նոր գյուղտեխնիկա են ձեռք բերել, սակայն դա էլ բավական չէ։ Մեր լեզով ասած կիրովեց, որը որ հնարավորություն ունի չմշակվող հողերը վարելու, որը երկար տարիներ չի մշակվել, արդեն իսկ արդյունքը կա, այդ վարված հողերը այդ տրակտորի շնորհիվ որ կարողացել են շրջել եւ վարել, եւ ունենք արդեն հացահատիկի կոմբայն, և աշխատանքներ են տարվում մնացած գյուղտեխնիկայի ձեռբերելու ուղղությամբ։ Լիովա Մայրյանն այս տարի առաջին անգամ է մշակում իր շուրջ 7 տարի չմշակված հողաբաժինը, արդեն 3 անգամ հողը վարել է, որոշել է կարտոֆիլի ցանքս կատարել, թեև համագյուղացիները խորհուրդ են տալիս նոր վարված հողում եգիպտաց հորենց անել, սակայն Լիովա Մայրյանը կարծում է, որ կարտոֆիլի բերքն առատ լինելու դեպքում գոնե հնարավոր կլինի այն վաճառել։ Գնում ենք հերթ կանգնեմ, էլ յալը մայալ ցանկացի ուղտը մի 10-15 տրակտորիստի յեննամանես գալի երկու տրակտորավոր կդնես որ ցանես։ Ի տարբերություն Օձուն համայնքի հարևան կողեսում գյուղտեխնիկայի խնդիր չկա, այստեղ հողերը մշակում են գրեթե 100%-ով։ Նախորդ 22 տարիների ընթացքում գյուղի միավոր տեխնիկայի քանակը միայն ավելացել է։ Կողեսի, ինչպես նաև Օձունի ենթաշրջանի գյուղերի միակ խնդիրը շարունակում է մնալ գյուղի ճանապարհների հարցը։ Գրեթե անանցանելի ճանապարհների պատճառով այս գյուղերում արտադրված գյուղմթերքների իրացման խնդիր կա։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ մեր երկրում մեծ հանդիսավորությամբ նշվեց Քելբաջարի ազատագրման 20-ամյակը։ Ուղիղ 20 տարի առաջ երեք կողմերից հարձակման անցած հայոց բանակի ստորաբաժանումները ետ շպրտեցին խուճապահար թշնամու և ազատագրեցին պատմական քարվաճառը։ Հիշարժան այդ մարտերին մասնակցել է նաև Վանաձոր ջոկատը։ 1999 թվականի գարնանը հայկական ազատագրական ուժերը երեք ուղություններով գրոհեցին Վարդենիսի արևելքին, Լաչինի, Միջանցքի հյուսիսին ու Մարտակերտի արևմուտքին սպառնացող թշնամու դիրքերը։ Մարտակերտ քաղաքը դեռ չէր ազատագրվել։ Պուշկիյալի ու հեռուստաշտարակի բարձրունքներում ծանր կռիվներ էին, և թշնամին չէր սպասում, որ հայկական ուժերը հատկապես 1 մետրից ավել հաստությամբ ձնով պատված լեռներից կգրոհեն քարվաճառը։ Ապրիլի 2-ին գրավվեց կենտրոնական քարվաճառը հին հայկական գանձակին կապող ճանապարհի խաչմերուկը, իսկ 3 օր անց հայկական ուժերը դիրքավորվում էին Օմարի լեռնանցքում։ Որ մենք կարողացանք ազատագրենք մեր հինավուրց հայկական հողից եւս մի մաս։ Շատերը կան, որ այս հաղթանակի օրը մեզ հետ չեն եւ այդ հաղթանակի բերկրանքը իրենք չտեսան։ Բոլոր դեպքում դա ազգի համար էր եւ չենք ափսոսում։ Քարվաճառի ազատագրումը նորագույն պատմության հերոսական մի շրջափուլ եղավ ու լրացրեց Արցախյան հերոսամարտի հաղթանակների շղթան։ Մարդիկ, ովքեր հավաքվել էին իրենց հարգանքի տուրքը մատուցելու քարվաճառի գրավմանը մասնակցած քաջորդիների հիշատակին, այդ օրերի անմիջական մասնակից վկաներն են։ Արծվաշեն և Որդիներ Հայրենակցական Միության և Երկրապահ Կամավորների Միության ջանքերով ապրիլի 2-ին հարգանքի տուրք մատուցվեց հերոսների հիշատակին։ Այդ հերոսական օրից 20 տարի է անցել, սակայն հաղթանակի արժևորումն ու զոհված ազատամարտիկների հիշատակի ոգեկոչումը շարունակում է մնալ թարմ։ Այս օրվա միջոցառումը հենց դրա խորհուրդն ունի։ Այս մեծ խաղաղություն պարգևած հայորդիների հոգու հանգստության համար Տեր Օհան ավակ քահանա Լուսարարյանը հոգեհանգստյան կարգ կատարեց։ Հայրենասիրական միջոցառում էին նախաձեռնել Վանաձորի թիվ 12 դպրոցի սաները, եւս մեկ անգամ հաստատելով այն ճշմարտությունը, որ հայ ժողովուրդը երբեք չի ընդհատելու առյուծներ ու արծիվներ ծնելու իր ընթացքը։ Միջոցառման երկրորդ մասն արդեն Վանաձորի Շարլ Անձնավուրի մշակույթի պալատում էր։ Ներկաների ներողությունը բերեց Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան քահանա Ազարյանը։ Մենք ետ գնալու ոչ մի այլևս տեղ չունենք, հենց այս էին բերեց մեզ առաջ գնալու մղումը։ Ցուցադրվեց Վանաձորի մի հեռուստաընկերության պատրաստած ֆիլմը, իսկ Վանաձորի տարբեր մշակութային օջախները տոնական շունչ տվեցին գեղեցիկ նախաձեռնությանը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուրչյան, Մարզպետարանի ժամ։ Եվ վերջում Թբիլիսիում տեղի ունեցած հունահռոմեական ոչ իմսամարտի Եվրոպայի առաջնությունից բրոնզե մեդալով հայրենի գյուղ Ջրաշենը շտապել Բաչի Եղիազարյանը։ Համագյուղացիները նրան դիմավորել են ուրախ տրամադրությամբ և յուրահատուկ հպարտությամբ։
Սա մեր վերջին տեղեկատվությունն էր։ Հիշեցնեմ, որ եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումներ։ Ցտեսություն եւ ամենայն բարիք։